Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, շարունակում ենք այսօր երեկվա հաղորդման մասին տարբեր թեմաներ, որովհետև մեր հյուրերը չենք, մենք ընկերներ ենք բոլորս էլ աշխարհի տարբեր ծայրերից, Նյու Յորքից Կարեն Խաչատրյանի տանը նստած են, մանկաբույժ, ամեն ինչից լավ հասկացող Արա Խաչատրյանը եւ նրա ձայնը լսեցիք երեկվա հաղորդման ժամանակ, որը նաեւ մեզ համար այսօրվա հաղորդումն է։ Այդ ձեզ համար է երեկվա։ Դրանից հետո մենք զրուցեցինք տարբեր թեմաների շուրջ եւ որոշեցինք, որ հաղորդումը մնաց անկատար, ավելի լավ է շարունակենք, որովհետեւ Թամարա Գրիգորյանը եւ Արա Խաչատրյանը մի թեմա արծարծեցին, որը հետագայում գնաց մի ուղղության վրա եւ այսօր պիտի վերադառնանք դրան, որտեղ ձեզ էլ կխուզի։ Խոսքը վերաբերում էր, քանի որ նրանք հիմնականում աշխատել են 10 տարի առաջ Հայաստանում, տարբեր բնակավարներում, ասենք բժշկության, կրթության եւ նրանցից լավ ոչ ոք տեղյակ չի մասնագիտական դերումով, թե երեխաները ինչպես, դպրոցները ինչպես, երեխաների առողջությունը դպրոցներում ինչպես, ինչ էր կատարվում կապված պատվաստումների, սրսկումների, ներմուծումների Այս բոլորի մեջ հաստորեն մեր բախտը բերեց Գլենդելի հերոստատիտողներն էլ դա կվկայեն, որ երեք եւ այսօր մենք զրուցում ենք մարդկանց հետ, որը հազվագյուտ վկայություններ են տալի։ Նրանք չեն, որոնք որ գտիտեք հմբեկով, Արմենիայով, Շանթով, Կայծակով, Փլավքամիչ հերոստաժամերով, թե ինչ են խոսում դասավորված, սարկված, ինչ հեքիաթներ են պատում։ Մենք խոսում ենք կենթանի մարդկանց հետ, վկաների որոնք որ ազնվոր են, պատմում են, ներկայանում են եւ մտքեր են տալիս, կիսում։ Լուիս Աշխարհի այս հաղորդումը իր սովորության համաձայն արժեքավոր է դրանով, որ կենթանի մարդիկ կենթանի բաների մասին են խոսում։ Դրա համար մենք շարունակում ենք հաղորդումը։ Այսօր էլ ձեզ հետ միասին կլինենք, թեման այսպեսին կլինի։ Խոսքը նորից կտրվի Թամարա Գրիգորյանին, որպեսզի նա պատմի ներկայացնի դպրոցներում ինչպես էր ընթանում տունները երեխաների մոտ ինչ հետևանքներ որովհետև մենք հիշում ենք արտասահմանյան բարերարների խոշոր ներդրումների ազգամեծար նվիրատվությունների պատճառով Հայաստանը էր ներթափանցում մեծ քանակությամբ անհասկանալի բուժ միջոցներ եւ դրանք ինչ էին ուր էին գնում ինչ ծրագրեր էին Եվ այդ ինքնաթիռները, որոնք թռչում էին Հայաստան, Հայաստանից ինչ էին դուրս բերում, թե դատարկ էին թռչում։ Եվ միգուցե դրա մասին էլ ինչ-որ մեկը իմանալ լսողներից, որ ասենք Քրկ Գրիգորյանի ինքնաթիռները, որ տանում էին օգնություն Հայաստան, տրանսպորտային ինքնաթիռները, Հայաստանից դատարկ էին թռչում։ Գոնե Հայաստանից դուրս եկող ցանկացողները, որոնք պիտի Ամերիկա գային այդ ինքնաթիռներով, լցվեին մեջը հայ ժողովուրդը տոմսի փողի էկոնոմիա կաներ, գոնե այդ ծրագիրը անեին, որովհետև այդ ինքնաթիռները եթե դատարկ հետ էին գալի տանելով դեղորայք եւ բուժ օգնություն, հետո այդ մարդիկ մեծ կաշառքներով, ծախսերով, բաներով Ամերիկա էին գալի, չէ՞։ Հետո պատմում էին, որ իրանց ծեծում են, ջարդում են եւ իրենք էլ պետության հակառակորդներ են եւ բռնատիրությունից են փախել բայց երբ որ տնտեսական հաշվարկով նայում ես բանից բարձվում է որ գիտեք ինչ կա մաղով ջուր էինք ծախում մենք այդ ժամանակներում որտեղ որի թեման առաջ ենք քաշում ինքնաթիռները լիքը բերու բարձով բժշկական օգնություններով գնում են Հայաստան դատարկ հետ են գալի գոնե մարդկանց լցրեք բերեք հետո այդ փողերը թողեք Հայաստանում մնացողներին դոլարներով, թե չէ, գալիս էիք Հայաստանից։ Ստեղ տարբեր ծևերով, մեծ ծախսեր, բա իրավաբաններ, չէ, որ ապացուցեք, որ դուք քաղաքական փախստական եք, եւ այլն։ Այս ծախսերը, երբ որ դնում եք տնտեսական բալանսի վրա, իրար հետ հավասարակշռում են արդյոք։ Թե կարող է այդ ամենը մոռանալ, որտեղ Քրկ Գրիգորյանի լինս ծառայությունը քաղաքի կենտրոնը հայկական ցեմենտ ավազից քարակաշում։ Եկեք ամենից ասենք իրերը կոչենք իրենց անուններով։ Եվ չմոռանանք վերջը ինչ է կատարվում Հայաստան։
Ինչ է կատարվել Հայաստանում այդ թվերում։ Որնա չարը, որնա բարին, որնա սպիտակը, որնա սևը, իրավունք ունենք մտածելու։ Եթե մտածում ենք, մտածող էակներ ենք եւ ազատ քննադատական կրթական համակարգին էլ կողմ ենք, այսինքն որ աշակերտները ինչ ուզեն, ափեղ զեպեղ խոսեն դասատուների դեմ, երեխաները ինչ ուզեն, ափեղ զեպեղ խոսեն ծնողների դեմ, քայքայվի դպրոցը, քայքայվի ընտանիքը, քայքայվի համակարգը, հիմա մենք էլ ինչ ուզենք կխոսենք, ինչի մասին ուզենք կխոսենք, ով կարա մեզ ասի, պաշտպանված ենք Միացյալ Նահանգների խոսքի ազատությամբ, դրա համար խոսքը տանք Թամարա Գրիգորյանին, որպեսզի պատմի այդ թեմայի շուրջը, լսենք նրան, համեցեք, միացրեք, Այսօր նոր օր է, չնայած հաղորդումը շարունակվում է, բայց նոր օր է, պիտի ասեք, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Բոլորին շատ բարև ձեզ։ Հաղորդումները մեկը մյուսի հետևի, դրա համար մի շփոթվեք, չնայած նույն օրվա մեջ ենք գտնվում, բայց իրականում մենք արդեն 3 շաբթի օրվա մեջ ենք։ Համեցեք Թամարա։ Բոլորին շատ նորից բարևներ, հատկապես եթե հանկարծ ստացվի այնպես, որ Երևանում ծանոթ մարդիկ դիտեն հաղորդումը, ասեմ, որ բոլորին շատ կարոտել եմ, բոլորին շատ անգին եք։ Ու այստեղից ձեր գինը, արժեքը շատ ավելի լավ եմ զգում և գնահատում։ Մնացեք բոլորը ձեզ ինքներդ հարազատ։ Մենք էլ ձեզանով մեզ մնանք հարազատ։ Խոսքը, եթե պատվաստումների մասին է, ուղղակի քանի որ անմիջական առնչություն ունեցել եմ այդ դեպքերի հետ կապված, պիտի ասեմ, որ շատերն էլ կհիշեն 94, 95, 96 թվականներին, ինչքան այդպես արտասահմանյան դեղորայքների, պատվաստումների, շիճուկների օգնություններ եկան Հայաստան, անվճար, և այդ առիթով պիտի ասեմ, որ իմ հենց քրոջ թորնիկը այդ պատվաստումների հետևանքով մահացավ, պատճառաբանությունը այդպես պարզաբանեցին, որ իբր սառած են եղել և սառնարաններում, երբ որ լույս չի եղել, մնացել և փչացել են։ Եթե մնացել և փչացել են, ապա պոլիկլինիկաներում աշխատողները դա պիտի նախօրոք իմանային և ուղղակի այդ դեղերը չօգտագործեին, իսկ եթե դա այդպես չի, ուրեմն այլ հարց է, որովհետև դեպքը մեկը չի եղել, էլի դեպքեր են եղել, իսկ եթե կարծում եմ դեպքերը 10-ից անցնում են, դա երևի պատահական լինել չի կարող արդեն։ Եվ ես էլ ունեցել եմ իմ տղային 96 թվականներին ու լավ եմ հիշում այդ արտասահմանյան անվճար վիտամինների այդպես ազատ բաշխումը, որովհետև թաղային բժիշկներ կային, որոնք այցելում էին անպայման տներում և որպես իբր լավ միջոց առաջարկում են։ Ես հիշեցի զրույցի ընթացքում, որ ինձ էլ տվեցին ու երբ որ ես փորձեցի տալ, ինչու հրաժարվեցի, պատճառը ինչ եղավ, որ ես հրաժարվեցի տալ այդ դեղերը, որովհետև երբ որ թափվեց խմելուց, երբ որ երեխան չէր խմում ու թափվեց, դրա գույնը այնքան անբնական էր, հետո որ լվացեցի, ոնց թափվել էր, այդպես էլ մնաց, ոչ մի միջոցով դա չանցավ։ Ես էլ քանի որ բժիշկ էլ չեմ, ասեցի, միտքս այսպես գնաց, որ ես ինչ նյութ է, էսի որ մտնի մարդու օրգանիզմ, երևի դուրս չի գա։ Այնքան գույնը մուգ, նարնջագույն, ու գոնե ասեն կարար մի քիչ անցներ, մի հետք մնար, բոլորովին չանցավ, ոնց կար, այդպես էլ մնաց։ Ու հետո ունեի ընկերուհի, որը ում մայրը աշխատում էր բժշկական
կազմակերպության մեջ այդ վիտամիններից տվեց որպես այսինքն օգտագործեմ, բայց ես մի քիչ էլ պահպանողական եմ այդ առումով, ես հրաժարվել եմ, ինքս չեմ տվել ոչ այդ վիտամինները, ոչ էլ իմ տղային ինչ-ինչ դեպքերից հետո ուղղակի չեմ տվել այդ պատվաստումները անել, որովհետև կոնկրետ ներկա եմ եղել մի մահացու դեպքի եւ էլի ինձ շատ մտերիմ մեկի երեխան էլ ուղղակի մահից մի կերպ ազատվել, այդ էլ երևի բախտի վերմանք էր։ Այդ ուղղակի ես զարմանում եմ, ոնց իմ բանից ասենք կառավարական մակարդակներում ոչ մի բան չունեմ, բայց ես մի քիչ ինձ համար զարմանալի է այն, որ այդ տարիներին այդ քանակության պատվաստանյութ ի վերջո Ռուսաստանն ավելի մոտիկ էր եւ այդ առումով ավելի աշխատանքային ոնց որ սովետական շրջանի ամեն ինչը կար, այդ ոնց եղավ, որ հանկարծ արտասահմանից այդքան հեշտությամբ կարողացավ այդ պատվաստանյութը, դեղորայքը տրամադրվել անվճար, այդ մութ ու խավար տարիներին, հետո էլ պահպանվեցին լույս չունեցող սառնարաններում, հետո բաժանվեցին հասարակության մեջ այդպես լայն առատությամբ, որի հետևանքը մենք կոնկրետ ես ինքս ականատես եմ եղել, թե դա ինչ է բերել իր հետ։ Երեխային դիֆտերիայի պատվաստում են արել, որից 20 օրվա ընթացքում ունեցել է արյան ռակ եւ մահացել է։ Այսինքն սպիտակ արյունություն է ունեցել։ Այո, սպիտակ արյունության պատճառով 20 օրվա մեջ մահացավ։ Մի տարեկան փարթամ հրաշալի մի երեխա, եւ դա առաջի դեպքը չի։ Շատ լավ։ Այսինքն, շատ կներեք, ես ինչ խոսքը վերաբերվում է բարեգործության, այդ բարեգործություններին իմ ներքին համոզմունքով այդպես հեշտ վստահել չի կարելի, որովհետև այդ կարգի բարեգործությունն երևի պիտի իմանաս ումից ես վերցնում, ումից կարաս դու բարեգործություն ընդունես։ Ինչպես որ հիշում եմ օրիշարժի տարիներին, երբ որ եւ հագուստով եւ սննդամթերք ուղարկեցին էլի արտասահմանից տուժվածներին, ես օրինակ հիշում եմ մի անգամ այդպիսի մի արկղի մեջից վազված այդ սննդի զարմացանք, մենք աղետյալներս, մենք չքավորներս, մենք կարիքավորներս զարմացանք այդ ուտելիքի վրա, որովհետև այսպես թիթեղապատ քառակուսիում իր մեջը այսպես կարտոշկի պյուրեի պես գարոխի խյուս էր։ Ու անհոտ, ինչ-որ մի հատ բան, ասում այնքան վիրավորական էր, ասում կոնկրետ ինձ համար էլի, ես մտածում էի լավ, եթե օգնությունը էս պիտի լինի, ասենք այդ աղետյալներին, մենք այդքան էլ ոչ չտեսեինք, ոչ էլ դրա կարոտն էինք, հաստատ առանց դրա էլ կդիմանայինք։ Եվ վիրավորական էր այն, ամենասարսափելին այն էր, որ այդ շարժի մեջ, այդ ընթացքում մի տեսակ ժողովրդի մեջ ձևավորվեց այսպես մի հատկանիշ մուրացիկության, սպասել, որ քեզ ինչ-որ մի բան տա, այն դեպքում, որ աղետի ժամանակ եւ առհասարակ այդ Ղարաբաղյան կռվի ժամանակ էլ մեր ժողովուրդը այնքան տոկունություն եւ արթնություն ուներ, որ առաջի ձեռքի օգնություն ինքը առանց սպասելու է միշտ տվել կարիքավորին։ Նրան կարիք չի եղել ասել, որ սա այսինչ բանի կարիքը ունի, որ մարդը հասնի օգնության որևէ ձևով։ Հայ մարդուն այդպես չի սպասի, որ աղետի վիճակում կամ ինչ-որ մի բանի վիճակի օգնության կարիքի մեջ լինելով պետք չի հարևանի դուրս էցես, ասես, վայ, գիտես, այս ինչը վատ է։ Եթե նա ծխի ոտը առնում է, նա վտանգի ազդանշանը տեսնում է, նա ավտոմատ առանց իրան սպասելու, որ կհրավիրեն կամ չեն հրավիրի, ավտոմատ մղվում է։ Իսկ այստեղ կոնկրետ Ամերիկայում, եթե մարդը փողոցում ընկնում է, դա այստեղ օրենքով պաշտպանված է, չէ՞։ Դու իրավունք չունես իրան առաջի օգնություն ցույց տալու։ Դա պիտի անի բժիշկը։ Շատ լավ։ Դա պիտի անի հրշեջը։ Շատ
Շնորհակալություն Թամանաջան։ Խոսք տանք Արա Խաչատրյանին հետ կապակցությամբ։ Ձեր միկրոֆոնը անջատեք։ Okay. Խոսքը տալիս ենք Արա Խաչատրյանին, որին ծանոթ եք երեկվա հաղորդումից, սա նրա շարունակությունն է, ինչպես ասեցի։ Տեսնենք ինչ մտքեր, ինչեր կասի այդ կապակցությամբ, որը շուրջը հարցարդը համեցեք։ Նորից ուրեմն ավելացնեմ կամարայացածներին, նախ սկսենք, որ միջազգային կազմակերպությունները շատերը փորձել են Հայաստանում իրագործել ծրագրեր, որոնք եղել են հասարակական առողջության ուրեմն մասշտաբով, այսինքն նրանց հետաքրքրել է ամբողջ ազգին քիչ փողերով շատ օգնություն ցուցադրել, քան թե կոնկրետ դեպքեր լուծելը։ Հիմա դրանց մեջ հնարավոր է, որ կողմնակի երևույթներից մահանային եւ անհատները, որոնց մեջ եւ ուրեմն դուք ունեցել եք այդ տխուր ուրեմն փաստորեն դժբախտ պատարը ձեզ հետ պատահեց կամ կորուստը, բայց մյուս կողմից դա փաստորեն ծրագրեր են, պրոյեկտներ են, որոնք այդպես պետք է արվել, այլ կերպ հնարավոր չէ, որտեղ ամեն մեկին դրանք չեն կարող, նրանց հետաքրքրում է ստատիստիկ, թե ինչի կարող են հասնել։ Հիմա նրանց մեջ եղել են կազմակերպություններ, որոնք կարող են եւ դիվերսիաներ իրականացնել, դա հնարավոր է եւ տարբեր ուրեմն լրտեսական կազմակերպություններ, որոնք փորձել են սկա ամենասկզբից խորհրդային տտերում գրել են, որ փորձել են եւ նաեւ փորձարկումներ անել առանց ուրեմն որովհետեւ Ամերիկայում դա հնարավոր չի անել, գիտեք, մի հատ ստադի, մի հատ հետազոտություն սկսելու համար IRB-ին Internal Revenue Board-ը որպեսզի թույլատվություն տա բիոէթիկայի կանոնները անցնի եւ այլ, դա ամիսներ, տարիներ հետո մինչև սկսում են մի բան փորձարկել։ Հնարավոր է, որ այդ բաները Հայաստանում արել են, որովհետեւ հնարավոր է կաշառել են ինչ որ ուրեմն ղեկավարների եւ փորձել են այդպիսի տարբեր ուրեմն դեղորայք եւ այլ տարբեր բաների անվանտակ փորձարկել։ Դա ես չեմ կարող ասել, որտեղ չեմ կարող այդպիսի վկայություններ տալ, բայց մյուս կողմից իհարկե այդ ծրագրերը, այդ պրոյեկտները իրականացվել են, նորից եմ ասում, հասարակական առողջության, այսինքն congregate ուրեմն մակարդակով։ Նոր ամեն բան չէր կարող գնալ հումանիտար օգնություն չի գնում մի հոգու վրա։ Փաստորեն այդպիսի հիմնականը իմաստը սա է եղել։ Երկրորդ ուրեմն խոսեցիք պատվաստումների մասին, եթե չեմ սխալվում, եւ դեղորայքի, այո, մեծամասնություն ես վկա եղել եմ, որ դեղորայքները եղել են շատ մոտիկ expiration օրվանը, բնական է, նրանք չէին կարող իրենց լավ ուղարկել, պետք է ուղարկեին նրանք, որոնք շատ արագ պետք է յուրացվեին եւ համեն։ Դա այդպիսի դեպքեր այո համատարած բնույթ են կրել, որ դեղերը արդեն մի 2-3-4 ամսում պետք է ուրեմն սպառվեին։ Այդպիսի բաներ արել են եւ մյուս կողմից եթե որ դուք նշում եք ինչ պատվաստում է եղել ներողություն, որից թե վիտամինից է մահացել երեխան։ Պատվաստումը եղել է դիֆտերիայից, դիֆտերիայի պատվաստումից է մահացությունը եղել։ Իսկ վիտամինները պարզապես որպես լրացուցիչ, իբր թե սնունդ էլի երեխեքի օրգանիզմը ամրապնդելու իբր որ իմունիտետի Ուրեմն փաստորեն որևէ հետազոտություններ չի կատարվել այդ բնակավարում, որ ցույց տա, որ գոյություն ունի ասոցիացիա կապ ԱԿԴ-ի, Հայաստանում այդ տերմինն է օգտագործվում, կոկլյուշ դիֆտերիա ստալբնյակի, ուրեմն այդ DTP-ն է փաստորեն, այդ կոմբինացված ուրեմն պատվաստման, որի ժամանակ նաև պոլիոմիելիտի կաթիլն է տրվում երեխաներին եւ լեկեմիաների միջև, դրանց միջև որևէ կապ այստեղ որևէ ուրեմն երևույթ որևէ հետազոտություն հասարակական առողջության էպիդեմիոլոգիայի բնագավառում չկա, չի կատարվել։ Մյուս կողմից Ամերիկայում կան ռիպորտներ, այսինքն ստադիներ, որոնք ցույց են տալիս, որ կապ կա աուտիզմի եւ նրանց միջև, բայց մյուս կողմից էլ գնում եմ ուրիշ հոսանք, որ ցույց տալիս, որ ոչ, նույնպես այս ասոցիացիան փաստորեն որ գոյություն ունի կամ կապը սա ստատիստիկա վիճակագրական significant, այսինքն կարևորություն չի համարվում, դա պատահական է ինչ որ կատարվում է եւ նշանակում է որ պետք է շարունակվեն այդ DTP-ի պատասխանները այնպես ինչպես որ կան, որևէ աուտիզմը չի կարող։ Մյուս կողմից շատ լավ օրինակ բերեցիք, եւ նշել եթե մեր մոտ համատարած Հայաստանում կատարվել են այդ պատվաստումները, ինչի՞ չէ օրինակ մեր ծառայությունները, մեր էպիդեմիոլոգիական ծառայությունները չէ որ կարող են դա մեծ կոչմակ կոհորտ ուրեմն հետազոտություն, եթե մի մարդուն հետևում է տարիներով, փաստորեն այդ երեխաները հիմա մեծ մարդիկ են,
մարդիկ չեն, բայց արդեն երևի 10 քանի տարեկան, կլինեն մի պատանիներ, չէ, 15, 16, 17 տարեկան։ Փաստորեն այդպիսի շատ հազվադեպ է լինում, որ կարող ես մի բան վերցնել եւ տարիներով մի բանը հետազոտել, տեսնել երբ են սկսում իրանց մոտ ենթադրենք աուտիզմը, երբ է սկսում լեյկեմիան, եւ գտնել ասոցիացիա, վիճակագրական կապ այդ համատարած պատվաստողների եւ ինչու՞ չէ նաեւ եղել է մարդիկ, որոնք չեն ստացել, հրաժարվել են, նրանց մեջ էլ նաեւ տեսնել, նրանց մեջ տոկոսը ինչ է կազմում եւ արդեն տեսնել, արդյոք սա վիճակագրորեն Հայաստանը դա հիանալի, ուրեմն փաստորեն միջավայր այդպիսի հետազոտությունով, բայց մեր մոտ փաստորեն ոչ միտեղ չի արվում այդպիսի հետազոտություն, որպես այդ տվյալները հրապարակեն։ Հետո որ քանի որ մենք նշեցինք ուրեմն բանի ժամանակ մեր ընդմիջման ժամանակ, որ դուք երբ որ աուտիզմի դեպք կբերեցիք, եւ ես ասացի, որ դա հնարավոր եւ նշեցիք նաեւ վիտամինների ուրեմն ուսումնասիրությունից պատահել է, որ աճը դադարել է երեխաների, որոշ երեխաների։ Փաստորեն այստեղ նույնպես շատ հիանալի ուրեմն իրավիճակի հնարավորությունը, որպեսզի դա նույնպես հետազոտեն։ Ինչու՞, որտեղ տարբեր կարծիքներ կա։ Հիմա դուք օրինակ ձեր փաստից վերում եք այդ ես Հայաստանի բժիշկներ խոսեցի եւ նրանք ասում են, որ ընդհակառակը Հայաստանում հիմա սերունդը շատ փառփամ է, ավելի ուրեմն հասակով ուրեմն այսինքն height բոյով են, ուրեմն աղջիկները նույնպես շատ ավելի շուտ է սկսում սեռահասունացումը եւ այլ տարբեր պայմաններ։ Հիմա սրա համար կա տարբեր բացատրություններ։ Առաջինը դա այն է, որ այդ մեծամասնությունը կարթերը եւ այն, որ բերվել է Ամերիկյան Նահանգներից, նրանք իրենց մեջ պարունակել են growth հորմոնը, Ամերիկա այսպես, այսինքն սոմատոտրոպ հորմոնն է, որ աճի համար է պատասխան տալիս։ Եվ երկրորդը, որ այդ հորմոնը հիպոֆիզի կողմից նորից մեզ մոտ նշել, սկսում է արտադրվել քնած ժամանակ։ Իսկ այդ սերունդը սրտի եւ մրցի եւ սրտիկային շատ քնել է։ Փաստորեն լույսը չկար, քնում էին, բացում էին աչքերը, նայում էին, լույսը չկա, նորից քնում էին։ Եվ դրանով հիմա փաստորեն կոհորտի այդ 10 քանի տարի հետո հնարավորություն կա, որ դնեն եւ համեմատեն փաստորեն այդ երեխաների եւ ուրեմն միջին եւ նրանք ովքեր ծնվել են առաջ կամ հետո հաստատները վիճակագրորեն տարբերություն կա թե չէ։ Հիանալի ուրեմն պայմաններ ստեղծված, որ կարելի է այդ հետազոտությունները անել եւ միայն դրանից հետո կարելի է հաստատ ասել։ Ամերիկայի հարցին կարող ենք պատասխան տալ Հայաստանի վրա, արդյոք աուտիզմի եւ ուրեմն բանի մեջ պատվաստումների մեջ գոյություն է ասոցիացիա, որտեղ այստեղ կարծիքները իրարամերժ են։ Եվ երկրորդը ձեր նշած վիտամիններ ստանալու կամ ուրեմն նույն պատվաստումների ստանալու եւ հետագայում աճի, ֆիզիկական աճի, այո, կան որոնք հետ են մնացել եւ աուտիզմը եղել եւ ֆիզիկական զարգացումներ հետ մնացել եւ ընդհակառակը որ առաջ են եղել։ Տեսեք ինչպես են դրանք ազդել։ Սա հասարակական առողջության ուրեմն խնդիրներ են, որ այս էպիդեմիոլոգիան պետք է իրենց քննարկի եւ այդ հարցերի պատասխանը տա։ Միայն մի 2-3 ուրեմն երևույթի վրա իրենք ոչ մի տեղ բաժանանք ասել, սա by chance, պատահաբար է ստացվել։ Չեն ասում, որ դա մի մարդու անձնական տրագեդիա է։ Այսինքն դուրս է գալիս, որ մենք հասարակությունը հայկական միջոցներ տրամադրի հետազոտելու, ռիսերչներ անելու, թե այդ միջոցները բժշկական վիտամինացված եւ այլն ինչ հետևանքներ ունենան եւ ճշտապահորեն ունեցան ինչ հետևանքներ ունեցան, որտեղ 10 քանի տարի անցել է։ Ճշտապահորեն ներկայացնի Միացյալ Նահանգներին, Արևմուտքին, որ ձեր տված դեղերը ահա այսպիսի հետևանքներ ունեցան եւ այստեղ Միացյալ Նահանգները ասեն շնորհակալություն ձեզ, որ ձեր ուժերով հետազոտեցիք, որովհետև մենք հետազոտելու կարողություն չունեինք, մենք ընդհանրապես փորձերը սկսեցինք, իսկ դուք պիտի հետազոտեիք։ Սա նման է նրան գիտեք, թե երբ որ Հիրոսիմայի վրա ատոմային ռումբ գցեցին, ռումբ գցողները չմտածեցին, թե ինչպես հետազոտել ճառագայթային հիվանդության հետևանքներ։ Իրանց այդ պետքը չի, բայց Ճապոնիան սկսեց հետազոտել եւ ասել լեյկոզով մահանում են 2 ամսից հետո, այսքան կիլոմետր հեռավորության վրայի փողոցներին մահանում են, այս ինչ ամսին, այսին, օդապարիկներ են հավաքում, տարիներով եւ փաստորեն շատ բարեխղճորեն ճապոնական կողմը ներկայացրեց Հիրոսիմայի, Նագասակիի վրա նետված վիճուկային ռումբի հետևանքը եւ նրա հետ կապված բոլոր երևույթները։ Հիմա մենք այդպես է դուրս գալի քո ասածը։ Մենք եթե հետազոտենք,
այն ռումբը, որը գցվել է Հայաստանի վրա, եւ ներկայացնենք մարդկությանը, էլ այդպիսի բան չեն անի իրանք։ Մարդկությունը կասի հին սիճուկները եւ հին դեղերը մի ուղարկեք երկրներին, որոնք որ սրտի մահանում, մթից են, մազուտ ուղարկեք դրանց, մի ուղարկեք դեղորայք, էլեկտրաէներգիա, բենզին ուղարկեք, կամ ինչ-որ մի բան խելքը գլխին ուղարկեք, բայց մենք մարդկության առջև պարտականություն ունենք, ինչպես ճապոնացիները։ Մենք պիտի հետազոտենք մանրակրկին եւ ներկայացնենք մեր լաբորատորիայի վարիչներին, որ իրենց փորձերը Հայաստանում ինչ արդյունքներ տվեն։ Իսկ սա արդյունքներ են տվել։ Չի արվում այս ավազակապետական իշխանությունների կողմից։ Եվ նրանք պետք է հեռացվեն, նրանց տեղը պիտի գան նոր իշխանություններ, որոնք պիտի լծվեն այդ ազգանվեր համամարտկային գործին եւ ոչ մեկի մտքով չի պիտի անցնի։ Չհասկացանք, այս լաբորատորիա, փորձադաշտ, այս հանցագործները ովքեր են։ Ինչպես այնպես են Նագասակի Հիրոսիմայի վրա գծողների տենց չասեցին, ախր ինչի գցեցիք այդ բանը։ Հետո բացվեց Հարբորի ավանտյուրան, հետո բացվեց որ Ճապոնիան արդեն պատերազմից դուրս էր եկել։ Արդեն Մանջուրիայում սովետական զորքերը հաղթել էին եւ դրա անհրաժեշտությունը չկար։ Չէ, մարդկությունը կապացուցեն այս լաբորատորիաները։ Եթե Հիրոսիմայի, Նագասակիի վրա չգցեին ռումբը, ապա 50 տարի խաղաղություն չէր լինի։ Եվ միջազգային երրորդ համաշխարհային պատերազմը միջուկային կլներ, որտեղ չգիտեին միջուկային ռումբի հետևանքները։ Եվ այսպես ներկայացվում է չարիքը որպես բարիք։ Կարելի է ներկայացնել, կարելի է։ Դրա համար հաղորդումներ առաջ ես գրել էի, որն է լավը, որն է վատը, որն է բարին, որն է չարը, ով կարող է գլուխ անել։ Այդպիսի վերնագիր կա։ Այսինքն հաղթողները գրում են իրենց պատմությունը։ Լաբորատորիայի վարիչները, որոնք փորձեր են անում ինչ-որ բաների վերաբերյալ, մարդկության փրկության բալանիները, նրանք գրում են իրենց պատմությունը։ Իրանք կգրեն, որ Հայաստանում կիրառված սիճուկների ոչ սառնարանային պահվածքով մեծ քանակությամբ քաղաքակիրթ մշակույթ ունեցող, ուժեղ գենետիկական հարմարվածություն ունեցող տեսակի վրա այսպիսի հետևանքներ է թողում։ Էսի գիտական աշխատանք է, գիտական, օգտակար է։ Ինչու՞, որովհետև մարդկությունը եթե գնա հասնի Հայաստանի չափ քաղաքակրթությանը, կիմանան, որ նրա վրա եթե հանկարծ այդպիսի բաներ անեն, այդպիսի բաներ կստացվի։ Եվ սա օգտակար է, քանի դոկտորականներ կծնվեն, գիտությունը իշքան կշարժվի, բայց սա բարոյական է, թե չէ, մարդկանց հետ այդպես վարվելը։ Այդ հարցը ոչ ոք չի վերաբերում, հետաքրքիր չի։ Եվ այդ անբարոյականության մեջ ներգրավված են հայ մարդիկ, որը դրանց չի ներվի։ Հիմա պետք է առաջանա, սրանք հայ են, թե խառնուրդ են, օտար են, թե առևտրական են, գործից գործ է բացվում։ Մենք այսինքն մտնում ենք այն հազարանայտով 3 հավասարումների մեջ ու փորձում ենք մասնակի լուծումներ տալ, առհամարելով մի քանի գործակիցներ։ Հիմա վերադառնալով այդ ձեր երևույթին, ես տամ ճշգրիտ գնահատականներ։ Ես օգտագործում եմ դեղ այստեղ հիվանդությունից հետո։ Դեղի վրա, որ ես ստանում եմ 2 ամիսը մեկ, գրված է 2 տարվա երաշխիք, որ այդ 2 տարի այդ դեղը արդեն որ ստացվել է, 2 տարի ուժը չի կորստում։ Պատկերացրեք չի գրած 6 ամիս։ Այսինքն դեղապահոցներում, որտեղ տվյալ դեղը պահվում է, եթե սարքել են 3-4 տարվով ու դրել են, 2 տարի հետո գցում են դեն, մի տարի հետո գցում են դեն, գցում են, եւ նոր արտադրանքը գալիս է այնտեղ, որը իր ռեակցիաներով համապատասխանում է։ Իսկ ով է վերցնում այդ գցվածները։ Ուր են գնում։ Հաշվել են դեղագործական կազմակերպությունները եւ օրենսդիրն էլ է Միացյալ Նահանգներում։ Հաշվել է, որ եթե մի հատիկ դեղ է սարքում, մի հատիկ, սա սրա հետ գիտահետազոտական աշխատանքները իր հերթին, որի մեջ օգտագործում ես թույն, դոզաներով, բաներով, որը պիտի այս էֆեկտը տա, այս քայքայումը կամ այս առողջությունը, այս դեղը, որը չի օգտագործում, հետո պիտի ոչնչացվի, հաշվի առնելով էկոլոգիական ամեն պայմանները եւ այլն եւ այլն։ Հետևաբար, այս դեղը կազմված է իր մեջ գին ունի։
նախագծային, հաշվարկային, լաբորատոր, հետազոտական բոլոր գները մտնում արժեքի մեջ, վաճառքի գինը պետք է պայմանավորված լինի, նաև այս դեղը ոչնչացնելու արժեքը, ուրեմն դեղը ստեղծելու, դեղը ոչնչացնելու արժեքները պիտի մտնենք դեղի գնի մեջ, դրա համար մի հատ դեղը թանկ է, 70-100-1000 դոլարանոց դեղեր կան, ինչու, որովհետև եթե դեղը չծախվեց, անցավ ժամանակը, բա ինչ պիտի անեն, պիտի ոչնչացնեն, դե արիտես որ մի հատիկ դեղի ոչնչացումը $100 է նստում, $100 արտադրելն է նստում, $100 ոչնչացնելն է նստում, ինչքանով պիտի ծախեն հաճախորդի վրա, գոնե 300-ը պիտի ծախեն, չէ, որպեսզի իրանց $100 օգուտ մնա, մնացածը չեմ ասում, ուրեմն դուրս է գալի $300 դեղ է սա, $300 դեղը, բա որ մի հատը ծախվավ, մի հատը չծախվավ, բա այն $200 վնասները որտեղ, ուրեմն էսի դառավ $500, ձեր միկրոֆոն անջատ է, $500 դառավ, բա որ երրորդ դեղահատիկը չծախվեց, դառավ $800, եւ այսպես ցանկացած դեղ իր մեջ պահում է ոչնչացման արժեքը, եւ երբեք $500 դեղը 6 ամիս հետո չարժի $500, որտեղ արդեն ինքը իր ոչնչացման համար հարևան դեղորայքից, որոնք առողջ կանգնած են 2-3 տարվա գառանտիայով, նրանց արժեքները վերցնում է իր վրա գնալու ոչնչացման։ Եվ հայտնվում է հայ ավանտյուրիստը, հենց այդպես գործարարը։ Եվ այս դեղը, որը մահվան է դատապարտված, նրա համար գերեզման է շինում Հայաստանը։ Ոնց? Սրանք, որ պիտի ծախսեն $100 ամեն հատիկի համար ոչնչացման համար, ասում են ծախեք ինձ այդ դիակը, այդ դագաղը ծախեք ինձ։ Սրանք ուրախանում են $100 պիտի ծախեն։ Ասում են սիմվոլիկ $1 կտաս մեզ, որ մեր հաշվեկշռից դուրս գա։ Ասում հա, ոչ չեմ տա։ Եվ այս բիզնեսատերը սկսում է հանրությունից փող հավաքել Հայաստանին օգնելու համար։ Օգնենք վիրավորներին Ղարաբաղի, օգնենք երեխաներին վիտամիններով եւ այլ տեսակի բաներով, օգնենք Հայաստանին, հայերը միասնաբար եկեղեցին կառավարությունը հիմնադրամը ձեռքի տված հայ սփյուռքի հարուստերի հետ այս գործն են անում։ Ու ոչ մեկը դուրս չի գալի ասի, այս ինչ է կանում։ Դրա համար երբ որ հանրապետական հիվանդանոցի բակում արտասահմանից ներկրված այս դեղորայքը այրում էին, ոչնչացնում էին։ Ոչ մեկը չասեց այս ինչ է կանում, որովհետև կառավարությունը ոնց ասի, թե այս ինչ է կանում, երբ որ մարդիկ բարի նպատակներով անվճար դեղորայք, վիտամիններ եւ չգիտես ինչքան աղբ կա բերում լցում են Հայաստան, որպես դեղերի ոչնչացման համաշխարհային կենտրոն։ Նույն բանը Ղարաբաղում։ Ղարաբաղի դեղերի ոչնչացումը ով էր կառավարում։ Մի հատ գնացեք Ղուկասյանից հարցրեք։ Այսօր երևի ինչ որտեղ պաշտոնի մեջ է։ Ով էր ընդունում դեղերը, ով էր ստորագրում այդ դեղերը, կես միլիոնի հասնող, հետո այրում, և այդ դեղերը, որոնք առնված էին աշխարհի դեղագործական ինչ-որ կենտրոնների պահեստներից, որոնք կրակն են ընկել, չգիտեն, ետ պետք է ոչնչացնեն, փող պետք է ծախսեն, և հայտնվում է մի հատ հայ բիզնես առևտրական, քաղաքական գործիչ, բժիշկ, չգիտես եսի ինչ, որ ուղեղ չունի պարզապես, ոչ մի թե հայրենասիրություն, որ հետագայում պետք է հյուրանոցների համար ներդրումներ կատարի այդ փողերից, չխորանամ անուններ չտամ, որովհետև կարևոր է այդ մարդկանց բարոյական թուլությունն է, նյութական մտածողությունն է, հայրենասիրության բացակայությունն է եւ ընդհանրապես էգոն հասարակականից առաջ տանելն է։ Քանիսը գիտեք Հայաստանից լսողներ։ Դուք ինքներդ գիտեք, թե դրանք ովքեր են։ Եվ շարունակվում է դա, քանի դեռ հայը գլխի չի ընկել, թե որն է ճշմարտությունը։ Այդ համարան ասես չէ։ Ինչն է ճշմարտությունը, որ այդ վիտամինը չտվեց իր տղային։ Հասարակ բան, ասում է պատահականորեն թափվեց, մի քիչ հասկանում է գործից էլի, որ ցանկացած դեղորայք պիտի գոնե ջրով անցնեն, որովհետև ջուրը հիմնական լուծիչն է, որը օրգանիզմին տալիս է ջրի մեջ լուծված հանքային աղեր,
նյութեր, գլիկոզանա գնում, ջրի փոխանակությունը, 80% օրգանիզմի ջուրը կենսականորեն մաքրում է օրգանիզմը, սնուցում է նրան, բայց եթե դրա մեջ մի բան է թափանցել, որը ջուրը չի լվում, չի մաքրում, ու քիմիական այնպիսի հատկություններ ունի, որ իրեն պիտի հեռացնես հատուկ միջոցներով, ուրեմն հասարակ կին քիմիա էլ չի անցել, մանկավարժական ավարտ է, ես իմ ձևով, բայց բնազդով հասկանում է, որ ես երեխային տալ չի կարել, հասկանում է, ինչու է դա այդպես դարել, ժամկետ անցա, որտեղ դեղորայքը, վիտամինները, որտեղ չեն կանգնում հավերժական, նրանց մեջ ռեակցիաներ է գնում, չէ, թե չէ հակը մնա էլ միլիոն տարի եբ խվես ոչ մի բան էլ չի, ուրեմն աչքը բացություն, իմացություն, սովորել, հիմա այսօր Հայաստանում երգում եք, պարում եք, թռվռում, հետո գեղագիտական գործողություններ անում, քթները փոքրացնում, ականջները կտրում, թշերը, չգիտեք ինչեր, բոլոր աղջիկները նմանվում են իրար, բոլորը անհատականություններ, այս բիզնեսն է եռում, սրանով եք զբաղված, շարունակեք, մինչև հերթական արհավիր կգկա, որովհետև պատրաստ չեք, իսկ արհավիրքը մուտացիաներ ունի, ինքը այսօր A-B ֆորմատի մեջ է, գրիպի նման, վաղը CA եւ նրա դեմ դուք հակամարմին չեք կարող ստեղծել։ Եթե 88 թվականի երկրաշարժից հետո դեղորայքների համար ճանապարհ բացվեց օգնությունների համար, միգուցե նա բացվեց, որպեսզի նրա հետևից գա այն միջոցները, այսինքն հայկական միտքը դառնա, երբ հա գալու վիտամինն ու դեղը, ուտենք, խմենք, հետո եւ սա դարձավ արդեն ազգային սովորույթ, մշակույթ, որ դրսից եկած ես ինչա խմի գործ չունես, մտքովդ չի հասնում ինչա, ժամկետանց է ինչի մասն է խոսքը, եւ այս գործին արդեն երևաց, բուժ սպասարկման ցածր խավը, սրա մեջ մեծ ծառայություն ունեցավ, հիվանդանոցի պահակները, հիվանդանոցի պահակ, պահեստապետի հետ գործարքի մեջ է մտնել, դեղ է ծախում մարդկանց, գլխավոր բժիշկը ասում է, ես ինչ դեղն է պետք, որդից պահակի մոտ կլի, ինչ իմանան գլխավոր բժիշկն ու պահակն ու պահեստապետը, այս դեղորայքը ներմուծողի հետ գործ են անում ընդեղ, ինչ եղավ սրա վերջը, ասեք թե ծռեցիք հայ ժողովրդին, ոսկորը, դեբիլացրիք, հետո էլ վրա եկաք նոր օգնություններով, որ հատուկ դպրոցներ պիտի բացեք այդ երեխաներին փրկելու համար, էդ էլ արեցիք, հաջորդ քայլը որն է լինելու, գյուղական շրջաններում ջուր քաշելը, չէ, կարդ ասած, հարգելի արևմուտք, որտեղ արևը զզված մայր է մտնում արդեն, վերջը կբացվի այս գործերը, որովհետև տիեզերքից բնության պահպանության, մարդու ստեղծման արարողակարգը հսկող, ինչ որ մեկը նայում է այս բոլորը, դուք փաստորեն Աստծու դեմ եք գործում, էլ չասեմ, հայ ժողովուրդը, աստվածային ժողովուրդը, կեսը աստվածա, կեսը հողա, կեսն էլ ծառա, ոտերը եսի կավիճ են, երկաթա, անիվա ստեղծება, կարևոր չի, կարևորը, որ մի ձեռքով իբր թե բնությունն եք փրկում էկոլոգիայի դեմ, բայց մի ձեռքով ստեղծագործության, արարչագործության գլխավոր քանդակն եք կործանում։ Այսօր երկու օրվա հաղորդումները վերջ եկանք այս եզրակացության։ Լավ եք անում, հարց ենք տալիս լույս ворդ աշխարից։ Դե արեք էլի։ Բայց երբ որ մենք իմանանք, որ դուք կաք, որ բոն մերոնա ձեր անունը, բարեգործական հիմնարկներ եք, եկեղեցիներ եք, քաղաքական գործիչներ եք, բանկեր եք, որ ֆինանսավորում եք, Հայաստանի տնտեսությունը ճգնաժամից փրկելու համար, մի հատ գոնե ծիծաղել սովորեք, որտեղ է տեսնված, որ բանկային տոկոսը 12-ից 22% հասնի 10 տարվա ընթացքում, դուք պատկերացնում եք այդ ինչա նշանակում, եւ հայ ժողովուրդը, որը 850 միլիոնի տակ է նստած, եւ կառավարությունը նիստեր է անում, թե ոնց, ինչքան տոկոսով այդ
համազգային պարտքը փակի, արդյունքում այս փողից հետո Հայաստանը առնվազն 500,000 մարդ փախստական ունենալու, որոնք չեն կարողանալու վճարել այդ հիպոթեկային պարտքերը, առևտրական պարտքերը, պետությունը մտնելու է 1 միլիարդ, 3 միլիարդի տակ, 500,000 փախնելու են, բանկրապսի են լինելու։ Գոնե սրա մասին մտածում եք, թե որովհետև ամեն անգամ նոր դիմակով է հանդես գալիս։ Դիմակի վրա մեկ ժպիտ եք տեսնում, մեկ ինչ-որ խաղ եք տեսնում, ոգևորում եք դրանով։ Հիմա էլ գալիս է ոչ թե դեղորայքով, վիտամինով կամ խոսքի ազատությամբ կամ քննադատական բանով, դպրոցներով, որտեղ քննադատություն է պետք, հիմա էլ գալիս է ուրիշ եղանակով, վաղը կգա ուրիշ եղանակով։ Հետևաբար մեր խնդիրն ինչ է։ Ամեն անգամ այցերի նման մեր ուլիկներին բացատրեք, որ գայլը որ գքա, դուռը չբացես։ Ու գայլը ասի, ես ոչխար եմ տեղ, ուլերին խապելի, անընդհատ ճանապարհներ եմ մտնում, բայց մոր խոսքը հետևյալն է, գայլի դառաշ դուռը չբացես։ Ուզում է ՄԿԿ, ուզում է ԿԿԿ, ուզում է ասի կոնֆետ կտամ, ուզում է ասի դեղ կտամ, վիտամին կտամ, չբացես։ Եվ էսի չբացելու համար այցնել ժամանակ չունի ուլերին նստի դասախոսություն կարդա։ Հիմա այս հաղորդումներով մենք ինչ ենք սովորացնում ձեզ։ Որ առաջինը կարողացեք մտածել, ճանաչել իրերը, նյութերը, առարկաները, մարդկանց, երևույթները, կազմակերպությունները, ուժերը, ճանաչեք աշխարհը, արևը լուսինը եւ շուկան։ Եթե դուք ավելացնելու բան ունեք, հարգելի Արա եւ Թամարա, այս իմ ասածների վրա, եղեք անողորմ, խիստ, ոչ մի բանից մի վախեցեք։ Եթե սխալ բաներ ասացի, ասես ինչտեղը սխալ ասացի։ Այս սխալներս ասեք, ճիշտ պետք չի։ Համեցեք։ Ուրեմն շատ ճիշտ նշեցիք յուտիլիզացիայի խնդրումը, այդ ժամկետ անցած դեղերի, փաստորեն ժամկետ անցած դեղերի վերացնելու կամ այրելու խնդրումը։ Այդ խնդրը ես նույնպես առնչվել եմ եւ Հայաստանում նույնպես գոյություն այնպիսի մեծ բյուրոկրատական ուրեմն արգելքներ եւ դեղերի այրելու հետ կապված եւ շատ որ ստիպված են որոշ ուրեմն կազմակերպություններ կամ հիվանդանոցներ գնում այդ իլեգալ քայլերին, փաստորեն դեղեր այրերը նույնպես դա արգելված, փաստորեն, բայց միակ ուրեմն միջոցն է, որպեսզի որևէ ինսպեկցիայից կամ որևէ այնց պարզապես խույս տան եւ որտեղ ընդունում են հույս ունենալ, որ օգուտ կղես, բայց հետո այդ դուրս գալումը կամ վերացնելը հսկայական խնդրեմ է։ Դա ուրեմն մեկ։ Հետո դրանց այման ժամանակ դիոքսին է արտադրում եւ այլ, որը ավելի հսկայական ուրեմն խնդիրներ կարող է ունենալ թեկուզ այդ հանրապետական հիվանդանոցի Ֆուչիկի կամ Եշիլե Մարգարյան փողոցի բնակիչների համար, քան թե այդ դեղը ուղակի պահելը կամ թաղելը։ Մյուս կողմից չմոռանանք նաեւ թե ինչպիսի հսկայական լոբինգ կա ֆարմակոլոգիական կամպանիաների կողմից Միացյալ Նահանգներում, որ նրանք ինչպիսի հզոր ուժ ունեն այստեղ եւ հանրապետական կուսակցության վրա եւ հետո ինչպես չեն թողնում, որ որևէ ուրեմն socialize ուրեմն բժշկություն իր տեղը գտնի Միացյալ Նահանգներում եւ դա բոլորը նրանց ակցիաներից է, նրանց հետաքրքրության կորպորատիվ հետաքրքրությունները այդ կամպանիաների շատ բարձր է եւ բնական է ով է ավելի շատ հետաքրքրված որ չանեն որևէ կոհորտ կամ այլ էպիդեմիոլոգիական հետազոտություններ եւ որոշեն Հայաստանում այդ նույն պատվաստանյութերի 15 կամ 17-15 տարվա ուրեմն այդ կոհորտ խմբերում ուրեմն թե ինչ հետևանք է ունեցել դա նրանք նույնպես երբեք ուրեմն դուք ճիշտ նշեցիք որ նրանք երբեք էլ հետաքրքրված չեն լինի որ ինչ որ մեկը ուրեմն կատարի այդպես շատ երկարատև հետազոտություն Փաստորեն սա նույնպես կորպորատիվ հետաքրքրությունները շատ մեծ դեր են կատարում ուրեմն այս հետազոտությունները արգելելու կամ ինչպես տորպեդայացման այո տորպեդիրовании մեջ
Այսքանը կարող եմ ասել, որ ձեր դրանց օրինակները եւ յուտիլիզացիայի դեղերի եւ այն որ Հիրոսիմայի բոմբ գցողը երբեք հետաքրքրված չէ հետևանքների մասին, շատ ճիշտ ռեպլիկներ էին տեղին։ Շնորհակալություն։ Համեցեք Թամարա։ Շնորհակալություն։ Համեցեք Թամարա։ Ես ձեզ կուզենայի դիմել, պարոն Քիրեմիջյան, քանի որ խոսքը գնաց ամերիկյան բժշկական ապահովագրական կամպանիաների վերաբերյալ, ես դեռևս Հայաստանում էի, որ լսեցի մի այսպիսի հաղորդում, եթե լավ եմ հիշում այդ մարդու անունը, Ջակ Գրիգորյան, թե Գևորգյան, Ամերիկայում հայ բժիշկ, հայ ազգի բժիշկ, որը Սրսկելով սպանում էր ծանր հիվանդ։ Այո։ Գիտեք դրա։ Այո, ահա, եւ այսպիսի մի հաղորդումն այսպիսին էր, որ իր բանտարկությունը ոչ այնքան այն պատճառով որ իրան այդ իր դյուտի մարդ սպանելու, այսինքն այդ կյանքից հրաժարվող մարդկանց այդ մահվան դեղը սրսկելու մեջ է, այլ իր գործունեությունը ամերիկյան բժշկական ապահովագրական այդ կամպանիաների գործունեությունը կասեցնելու, կանգնեցնելու դեմը եւ իր բանտարկությունը ավելի շատ պայմանավորված է դրա վրա, որովհետեւ իր գործունեությունը խանգարում է այդ կամպանիաների ազատ գործունեությանը եւ երկումուտքը մյուս երկրների, այսինքն ինքը այդ ամերիկյան ապահովագրական կամպանիաների այդ դեղերի մի խոսքով դա մի հսկայական պատմություն է։ Ես դեռ այնտեղ էի որ դա լսեցի։ Ու հիմա որ երբ որ եկա այստեղ քիչ թե շատ ծանոթ եմ այս ամերիկյան ապահովագրական այդ կամպանիաների աշխատելավոճին, ինչքան որ ես կողքից եմ ծանոթ, դա իսկապես շատ Արամը, Արամ Խաչատրյանը, որ դա այնպիսի մի հանգույց է եւ դեռ այնպիսի հարցեր են շոշափվում, որ երևի ինձ թվում է դուք էլ լավ տեղյակ կլինեք, որ դա այսինքն այնպիսի գումարների հետ է, որ մենակ երևի ծրագրավորողները գիտեն, թե դրանից իրանք ինչ են շահում, ինչ նպատակ ունեն, իսկ մնացածը, որ այդ անտեղյակ են այդ ամեն ինչից, նրանք երևի չեն էլ կարողանա այդքան խորանալ։ Այսինքն մեր փրկությունն ինչու՞մն է մնում, մեր բնազդը, առողջ բնազդը իհարկե, եւ այսպես լսելով այսպիսի հաղորդումներ, որ ես վստահ եմ հիմա Հայաստանում այս կարգի, եւ ասեմ ամեն անգամ այստեղ ես ձեզ լսելով, ամեն անգամ այդ միտքը իմ գլխի մեջ, տեսնես ինչքան մարդը անում ընկալել եւ հասկանալ այն ամբողջ ասվածի, ինչ որ ասվում է, եւ ասվածի տողատակերը, որը չի ասվում, որը ժամանակն էլ իսկի չի հերիքի, որ նստես այդ ամեն ինչի մասին մանրամասն խոսես, բացատրես։ Պարզապես հարկավոր է գիտակցել մի բան, տեր եղեք ինքներդ ձեր գլխի տերը եղեք։ Ամենակարևորը գլխի տերը չեղար, այնքան կտրող կա։ Ես հետ եմ հասկանում, չի հետեմ։ Հետաքրքիր բաներ ասեցի։ Եթե գլխի դու տեր չլես, ուրեմն համեցի։ Եվ ամենագլխավորը, որ երբեք սա բութող դասին է, որ շատ քիչ փողերով, շատ մեծ գործեր ոչ մեկը չփորձի անել, որովհետև արդյունքները այսպեսին կարող է լինել, շատ նույնպես մեծ դաս է։ Իսկ այդ բոլոր կազմակերպությունները եւ բոլորի այդ իմաստը իրենց հաշվետվություններում դա ցույց տալն էր, որ շատ քիչ փողերով իրենք շատ մեծ գործեր են արել։ Հետևանքները մենք բոլորը տեսնում ենք։ Կարևոր է։ Շնորհակալություն իհարկե ձեր այսօրվա թափած ջանքերի համար, որովհետև ես էլ ճիշտ ասած շատ հետաքրքրությամբ լսում, այնքան հաճելի է լսել մարդկանց, որոնց մոտ մտքերը դասավորված, հարցին տրամաբանական մոտ, հետո գիտեք ճանապարհ է ցույց տալի։ Օրինակ Թամարա Գրիգորյանն որ ասաց, պետք է վստահել սեփական բնազդին։ Տեսեք ինչ խոսք ասեց։ Այսինքն
բնության առաջի դիեզերքի առաջի օրենքն է Աստված որ ստեղծում է չէ բնածածին ասում է ես քեզ տալիս եմ բնազդի data որ դու ապրես ձեռք բերովի բնազդ ունենա դու ուրիշ ուղեցույց չունես բնազդը ինչ թելադրում է դրա պետք է լսես ուրիշ բան չկա բայց մարդը հայատեսակը որ բնազդին չի ենթարկում ինչի է ենթարկում գիտակցությունից բխող հանգամանքներին այն գիտակցությունը երբ դարձավ բնազդին հակառակորդ հանկարծ հայերի մոտ զգացվում է այդ իմիջիայնով որ մենք քաղաքագիտ լինելով հանդերձ անջատվել ենք բնազդներից եւ ում մոտ որ բնազդը կա նա էլ survival-ը պահպանվում է իսկ այն մնացածները տարվում են Pepsi Cola-ի ջրդ քեֆով Coca-Cola-ի ծակծկվա հետո մութ խմիչք է այնքան հետաքրքիր է մութ գիշերվա նման խմիչքը խմում ես ու չես մեռնում հոպալա եւ այս փորձի վրա մարդը իր գիտակցությունով գնում է բայց մի հատ լցրա շան դեմը կատվի դեմը ծտերի դեմը բադերի դեմը հրտես իրանք բնազդով իրանք գիտե որ ջուրը քիմիա չնանց է ոչ մի բան չգիտեն այս գիտեմ որ ջուրը Coca-Cola-ից գերադասելի է հավը տենց գիտի բայց հայը չէ մի տարի տարբերությամբ վն հետ փոխվում է հավը գիտի հայը չգիտի ինչևից է մենք էլ այդ հայերի մեջի ամենահավերն ենք հիմա իրեքով հավաքվել ենք եւ հայերին դաս ենք տալիս թե որն ճիշտ ինչ անեք ինչ չանեք սենց աշկերը բացեք թամարանը ասում բնազդին ուղեղը կարճ քայլի վրա մտածի տես հաշվարկ կատարի քայլի վրա Էսի ջրի մեջ չի լուծում, ուրեմն երախուս չեմ տա։ Հասարակ բան։ Էլ Ամերիկայից է եկե, բերողն էլ ունես մի հատ միլիարդա տերավոր Հայաստանի փրկության ծրագիր։ Իրա բնազդած ինձ պետք է դրանք, չեմ տա ու վերջ։ Ու երախուն փրկում է, բարձ։ Իսկ այն որ տարվում է զգացմունքային ինչ որ բաներով, ասում է ես մի հատ խմի, ես հետևից խմի, չեմ ուզում, նա թե գլխին դմփստում է։ Ոչ թե չես ուզում պատառոտված ջիս հագնես, երբ որ այդ Ամերիկայում գիտես ամենաթանկարժեք բանն է, պատառոտված, բզկտված, ծունկները բաց, աղջիկ երեխայից, բայց հագի է արտասահմանը, գիտես այդ ինչ հարգի է, այս է սպաներ, բնազդ ինչ ասում, բնազդ ասում ամոթ է, դե հիմա գնացեք խելքի հետևի, թե բնազդ, շնորհակալություն այսօրվա համար Ստեղծում ես միջև նոր հանդիպում